Եվ որ հանգիստ ա, գալիս են անհանգիստ բառեր։ Ստենց կանչել են նոտաներ, իրանց հետ տանեն։ Չգիտեմ ուր ու ես չեմ է հարցնում։ Թվում ա նկատում են, երբ որ բան եմ թաքցնում։ Ոտերիս եմ հագցնում կիսակեղտոտ բոթազներս։ Եղանակ դու նեղացել ես, ոնց որ չոտդ հարսվել ես։ Անհանգիստ են հարցերս, որ փոքրուց չունեն վախ, բայց չափը հասկանում են ինձանից է անկախ։ Կգա կեղտոտ անձեր մաքուր մարդկանց վրա, իրանց կրակից կապի ապե ոչ թե հանգցրա։ Սենց գոռում եմ բոլորին, իսկ բոլորն ես լքված լուռ նայում են երեսիս։ Հա ու տենց է կմնանք ու թեկուզ լինի հարգանք։ Հիշի, որ պղտորող են, տես մարդիկ կան տականք, օգնում է, երբ չուզող են, խորհուրդները անտեսող են, բառերի մեջ կա թուք, կուզեն լինի արցունք, բայց դե ստացվում է արցունք։ Եթե իրար լսենք, լսենք, փորձի մի հատ լուսնի նման կիսվենք, կիսվենք, օձի նման իրար որ չկպնենք, ոչ մեկս է խայթող չենք, որովհետև քանդելուց հետո էլ սուտ ա սարքող չենք։ Եթե իրար լսենք, լսենք, փորձի մի հատ կարիք ունենք, կիսվենք, կիսվենք, օձի նման իրար որ չկպնենք, ոչ մեկս է խայթող չենք, որովհետև քանդելուց հետո էլ սուտ ա սարքող չենք։ Եթե իրար լսենք, Тупо очередной разговор с микрофоном. Я сомневаюсь, что кого-то это затронет. Так что, друг, лучше поставь что-нибудь другое. Правда, не стоит сейчас портить себе настрой. Я говорил, по-моему, что на этом альбоме будет минимум веселого, точнее ноль. И я вроде всем доволен, но он получился такой. Все вышло само собой, система дала сбой. Yeah, boy, спасибо, что живой. Еще не старый, уже не молодой. Проблемы с головой. Все нормально, продолжай двигаться плавно. Первым делом главное, я с вами, парни, на собрании. Тот, кто знает, поймет то, о чем речь идет. Остальное не ебет. Мистер наоборот. Кого-то фантом везет, он прыгает на частный борт, а кто-то сидит дома и смотрит, как растет живот. Это Гуфони, Big fucking Johnny. Я помню свои корни, да и вообще повезло мне. Живу в загородном доме, лавешки хватает на все, чтобы я оставался доволен. По-моему, время кто-то ускорил. Я, как обычно, всем желаю здоровья. Увидимся с вами на гастролях. На микрофоне из Եթե իրար Подмосковья. լսենք, կարող ա պարզվի, որ խլացել ենք, որտև սաղ որտեղ պետք չի, խոսում են, բացել ա կայծակ, քամի ու փոթորիկ, նենց փոշի եք բարձրացրել, իրար մեջը կոտորիկ, ախր կան որոշ մարդիկ, սպասում են, իրանց պտի լսենք, իրանք էլ լուռ, ոնց ձյունը, գիտեմ կհամբերենք, բայց անկարծիկ, շուխուռը, մեր թուրն է ծուռը, իսկ մենք մի բուռ ենք, էլ բռով ծափարենք, եթե լսենք իրար, բաներ կպարզվի, մի հատ նստենք իրար դիմաց ու քանդվի են բարձր պատը, որը կառուցում ենք, կատաղած նստում ենք տակը կամ բրով անցում ենք կատարում, եթե լռենք, ուրեմն կլսենք, շները էդ սովից ա որ հաչում են, նույնը մենք, որտեղ չկա մտքի սնունդ, խնջույք ա, մեկ է պարն ա, եկել ա մի սերունդ, որի փամփուշտը տառն ա, եթե իրար լսենք, լսենք, փորձի մի հատ լուսնի նման կիսվենք, կիսվենք, օձի նման իրար որ չկպնենք, ոչ մեկս է խայթող չենք, որովհետև քանդելուց հետո էլ սուտ ա սարքող չենք, եթե իրար լսենք, լսենք, փորձի մի հատ կարող ա չմրսենք, չմրսենք, օձի նման իրար որ չկպնենք, ոչ մեկս է խայթող չենք, որովհետև քանդելուց հետո էլ սուտ ա սարքող չենք, եթե իրար լսենք, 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 լսենք։